շատ հետաքրքիր օրինաչափություն կա բոլորիս էլ մանկական տարիքից, մեր տատիկները, ես չգիտեմ ինչ որտեղից, բայց այսպիսի պահանջ էր դրված. Երեխան 8 ժամ պետք է քնի եւ վերջ։ Չի քննարկվում։ Ժամը 9-ը եկել է երեխան էր մարշան կողին, այ բոլորս էլ բողոքում էինք հատկապես ամառը, հա այ դուրսը լույս է, ուզում ենք վազենք, խաղանք, դուք մեզ ստիպում եք գնալ անկողին։ Հիմա բժշկագիտությունը ապացուցում է, որ նույն այդ ռիսկերի մաշվածության ֆակտորներից մեկը երկարատև ուղղահայաց դիրքն է, որովհետև դիսկը ինքը անոթային անոթավորում չունի, այսինքն իրեն նյութափոխանակության օրինաչափությունները այլ են, քան մնացած օրգաններում, արյան անոթները չեն կարողանա ընդհատ կենսագործունեության արդյունքները փոխել, տանել, մաքրել, թթվածնով հարստացնել, սննդային նյութերով հարստացնել, այնտեղ պրոցեսը մի փոքր այլ է, ինքը սենց կոչված օսմոտիկ գրադիենտի ուղղությամբ է գնում, և դա շատ լավ աշխատում է հորիզոնական դիրքում, այսինքն որ մեր ողնաշարը ապացանրաբեռնված է։ Եվ մարդիկ ցույց են տվել, որ 16 ժամ ուղղահայաց դիրքի դիմանալու համար 8 ժամ հորիզոնական դիրքը շատ կարևոր է մեր օրգանիզմի համար։ Իհարկե դա արել են բարդ բիոքիմիական տեստերով, բարդ հետազոտություններով, թանկ ու կրակ հետազոտություններ երկարատև անելով, մեր տատիկ պապիկները այդ գիտեն, ոչ մեկը չենք հետևում։ Մենք բոլորս գիտենք, որ ավելորդ քաշը լավ բան չի, ազինամիան լավ բան չի, բայց միևնույն է դրա դեմ չենք պայքարում, ասենք նույն աշխատանքի ժամանակ, ընդմիջման ժամանակ 5-10 րոպե դուրս գալ հիմնարկից և զբոսնել որևէ մեկս չենք անում, որովհետև տեսեք, մենք շատ սպաղված ենք, հա։ 30-40 տարեկանից բարձր սկսում ենք տարբեր տեսակի գանգատներ ունենալ, մի մասը այդ մկանային կարկասի, Իրանի մկանների ստաբիլության փոփոխությունից է, ծանրաբեռնվածությունից է, մի մասը մաշվածության երևույթներից է։ Իհարկե այդտեղ նաև գենետիկան որոշակի դեր ունի, որովհետև սպիտակուցների կառուցվածքից սկսած մենք որպես վնասող ֆակտոր հաշվի ենք առնում, հաշվի ենք նստում այդ փոփոխությունների հետ։ Մեր պարունցության 7-րդ ողի փուշ ելունը ավելի մեծ է, և բնությունը այդտեղ մեզ տվել է ճարպային բարձիկ, շատ հաճախ դա հենց մի փոքր մեծանում է անմիջապես, ահա աղերի կուտակում է, անմիջապես հարց է տալիս, իսկ վերջի 5 տարվա ընթացքում քանի կիլո քաշ եք հավաքել իհարկե ոչ մկանային զանգվածի հաշվի, դե հա մի 7-8 կիլո գոնե հավաքել են։ Եթե ավելորդ ճարպային հյուսվածք է առաջանում, առաջի հերթին կուտակվում է այդ ճարպային բարձիկների մեջ, և այդ ճարպային բնական բարձիկը սկսում է ավելի արտահայտվել, մեզ անհանգստացնում է, և շատ հաճախ հիվանդները ասում են՝ կլինի վիրահատենք, ինչու՞, դե գեղեցիկ չէ, ասում եմ այդ դեպքում ո՞րն է ավելի գեղեցիկ, ամբողջ կյանքում ձեզ ուղեկցող սպին, որը մնալու է վիրահատությունից հետո, թե բարձիկը, որի դեմ կարելի է պայքարել քաշի իջացնելով, մկանները ամրացնելով, Իրանի դիրքը մի փոքր ձևափոխելով։ Իհարկե այստեղ էլի մի փոքր խնդիր կա, աշխատանք, որ դու պետք է անես, սպորտային ակտիվություն, սննդակարգիտ հետևես, կենցաղիտ հետևես, երկարատև, դա երկար է, դա ձանձրալի, եկեք կտրենք մի անգամից, գցենք մի կողմ, եթե անձը արդեն հասունացել է, արդեն չափազանց 40 պլյուս, 50 պլյուս տարեկան մարդ է, և արդեն ունի գանգատ, և իրեն ներկայացնում է, որ գիտեք, տեսեք, ձեր մկանային զանգվածը շատ ցածր է, շատ ավելի քիչ է, քան օրինակ ճարպային զանգվածը, և այդպիսի պարադոքս էլ կա, նույն MRT քննության ժամանակ հաճախ մենք դա տեսնում ենք, կարծես թե գերքաշով չտարապող մեկն է, բայց ճարպային հյուսվածք, որ MRT-ի վրա շատ պարզ երևում է, կերակշռում է, կարելի է շարունակել նույն այդ մաշվածության ինքնամաշման պրոցեսները, շարունակել նույն կենսակերպով ապրել, կամ փորձել դա դանդաղեցնել, փորձել փոխել կենսակերպը, փորձել փոխել սննդակարգը, փորձել փոխել ֆիզիկական ակտիվությունների չափը, և գոնե ինչ-որ մի բան դանդաղեցնել կամ հետ խլել։ Իհարկե որոշ դեպքերում ստիպված ենք լինում վիրահատության մասին խոսել, այդտեղ չի քննարկվում, որ մաշվածությունը կարող է հանգեցնել վիրահատական միջամտության, պուրինային, պիրիմիդինային նյութափոխանակության խանգարում, որը բնորոշվում է հոդա մակերեսներին, այդ պուրինային, պիրիմիդինային աղերի նստվածքով, բայց դա պոդագրան է, այն ինչ որ վերագրում են ողնաշարի աղերի կուտակմանը, ինքը պարզապես հիմք չունի։ Եվ եթե վերցնենք նման հիվանդի, օրինակ, ողնաշարի հոդերից մեկը, բացենք, տեսնենք, որ մաշված է,
մենք կարող ենք տեսնել, որ այդ մաշվածությունը բնական մաշվածության երևույթներն են, որը մենք ձեռք ենք վերել մեր պայքարով, պայքարը ճակերտների մեջ իհարկե։ Մենք պայքարել ենք մեր իսկ օրգանիզմի դեմ, մեր իսկ բնության դեմ։ 21-րդ դարն է, համակարգիչները աջուձախ են, համակարգիչ հիմնական աշխատանքի գործիք է դարել, համակարգիչը տանն է, համակարգիչը աշխատավայրում է, համակարգիչը ճանապարհության ժամանակ է, համակարգիչը դժբախտաբար հանգստի ժամանակ է։ Ինչ անել։ Դրան հին եկած տերմին ունենք, ադինամիա, հա, այսինքն քիչ շարժունակություն կամ քիչ շարժվելիություն։ Դիմենք աշխատանքային օրից գրքին։ Աշխատանքային օրից գրքում գրած է. Մարդը պետք է աշխատի, ու մոտ 8 ժամ, չէ՞, 7 ժամ, չգիտեմ, քանի րոպե։ Գոնե ձեր իրավունքները հարգելով, աշխատանքը շատ սիրելով, կարելի է 24 ժամ չաշխատել, աշխատել 8 ժամ։ Լավ, որոշեցիր էքստրա գեր աշխատանք անել, ընդհատվիր, դուրս արի, զբոսնի, գնա սպորտային ինչ-որ մի հատ ակումբ, քո առողջությանը հետևի, քաշը չի ավելանում, մկաններդ կավելանան, սիրտոքային ամբողջ համակարգդ անընդհատ մարզված վիճակում կլինի և դու առողջ կլինես։ Երկրորդ տարբերակը հայտարարենք, որ մենք աշխարհը փրկում ենք, 24 ժամ նստենք համակարգչի առաջ, հետո 24 ժամ անցկացնենք հիվանդանոցից հիվանդանոց գնալով։ Եկեք մի քիչ մեզ հետևենք, մի քիչ մեզ խնամենք, նույն եթե ստիպված ես ինչ-որ շտապ ծրագիր է, որ պետք է հանձնես, հա, ունես ես մեր ժամանակների ամենատարածված խոսքը, դեդլայն, դեդլայնը սպանում է, դեդլայնը վառում է, շո, վերջ, կարմիր գծերը հատել եմ, լավ, այդ դեդլայնը մի վերջանալու է, դրանից հետո մի փոքր կարող ես քեզ տրամադրել, դրանից հետո կարող ես փորձել քո աշխատաժամանակը այնպես բաշխես, որ այդ դեդլայնին ոչ թե հեվի-հեվ հասնես, այլ ժամանակին հասնես։ Եվ նաև քեզ խնամ ես, խնամ ես քեզ, քո համար, քեզ ընտանիքիդ համար, սիրելիներիդ համար, ծնողներիդ համար, երեխաներիդ համար, և այդ պարագայում գանգատները ավելի քիչ կլինեն։